2001 թվականի հունվարին Ֆրանսիայում իբրև օրենք պաշտոնապես ընդունվեց հայոց ցեղասպանությունը։ Այժմ այդ պետությունը լիտիվը Եվրոպայում մեծացել է. Հունաստան, Կիպրոս, Իտալիա, Շվեդիա, Շվեյցարիա։ 2003 թվականին հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին Փարիզի կենտրոնում բացվեց Կոմիտաս վարդապետի հուշարձանը։ 2001 թվականի փետրվարին Ժնևում հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի նախաձեռնությամբ Եվրոպայի ԱՊՀ երկրների եւ Հայաստանի հայ գործարարների մասնակցությամբ հավաքվեց շուրջ 1 միլիոն դոլարի դրամագլուխ Եվրամիության հայդատի հանձնախումբ ձևավորելու համար։ Արդեն 2001 թվականի վերջին Բրյուսելում բացվեց հայդատի գրասենյակը։ 2002 թվականին Փարիզում Հոհիդա բյուրոյի նախաձեռնությամբ Ֆրանսիայի Սենատի շենքում Եվրոպայի հայդատի հանձնախումբը կազմակերպեց Պրոարմենիա համաժողովը, որին մասնակցեցին աշխարհի շատ երկրներում գործող հայության բարեկամներ։ Եվրոպայի հայդատի հանձնախումբի եվրոպական աշխատանքները 80-ական թվականներին սկսած են, եւ 87-ի ցեղասպանության ճանաչումը շատ մեծ հանգրվան ու եղած է մեր աշխատանքի մեջ։ Բայց համագարկը ստեղծելու գարիկը սկացինք, այսինքն շատ մնայուն համագարկը ստեղծելու գարիկը սկացինք 90-ական թվականներու վերջերուն, եւ այդ համագարկը ստեղծվեցավ 2000 թվականին։ Այդ համագարկը Եվրոպայի հայտադի հանձնախումբերու համագարկն էր, եւ մենք որպես համատրող մարմին վերածվեցանք Եվրոհայկական Թաշնության, բայց մենք հայերեն անունը տակավին կպահպանենք Եվրոպայի հայտադի հանձնախում։ Ներկայում Եվրոպան նոր մարտահրավերների առջև է և իր տեղն ու դերը ճշտելու ու արժևորելու խնդիր ունի։ Իսկ Եվրոինտեգրացումը Հայաստանի քաղաքական առաջնայնություններից մեկն է։ Հոկտեմբերի 18-ից 19-ը Բրյուսելում Եվրախորհրդարանի շենքում կայացած Եվրոպայի հայերի առաջին համաժողովի մասնակիցները այս առումով կարևորում են տարածաշրջանում հայերի միասնության ամրապնդումն ու աշխարհի հետ նրանց հարաբերությունների կարգավորումը։ Նրանք համոզված են, որ համաժողովը մեծապես կնպաստի դրան։